Ճանապարհային ոստիկանությունը պարբերաբար իրականացնում է բարեփոխումներ, որոնք ունեն հակակոռուպցիոն, անվտանգության ապահովման, ճանապարհներն ավելի բարվոք դարձնելու եւ նման այլ ուղղվածություններ։ Այս ամենն իհարկե տալիս է իր արդյունքը, նվազում են ճանապարհատրանսպորտային պատահարները, զոհերի ու վիրավորների թիվը։ Եվ այսպես, ուսումնասիրելով տարբեր երկրների փորձն ու նորամուծությունների արդյունավետությունը, նաև մեր երկրում ճանապարհահատվածների թերությունները, որոնք կարող են դառնալ ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառ, ճանապարհային ոստիկանությունը իրականացնում է երկու կարևոր նորամուծություն։ Վերջին օրերին մայրաքաղաքում Երևանի Հրաչյա Քոչարի, Ալեք Մանուկյան եւ Լեոյի փողոցներում գործում են արհեստական խոչընդոտներ, իսկ մի քանի խաչմերուկների լուսացույցներ կահավորված են լուսային էկրաններով։ Ինչ ասել է արհեստական խոչընդոտ։ Դա նույն հետիոտնային անցումն է, որի մակարդակը մի քանի սանտիմետրով բարձր է ճանապարհի մակարդակից։ Մինչ արհեստական խոչընդոտին հասնելը կտեսնեք համապատասխան ճանապարհատրանսպորտային նշանները, կիջեցնեք արագությունը եւ չափազանց զգույշ կանցնեք արհեստական խոչընդոտի վրայով։ Բոլոր վարորդները կհաստատեն, որ գիշերվա ժամերին հետիոտնին դժվար է նկատել։ Արհեստական խոչընդոտի գծանշումներն առավել երևացող են օրվա ցանկացած ժամի եւ ցանկացած եղանակի վարորդը կնկատի անցումն անցնող հետիոտնին։ Դա արվել է չկարգավորվող հետիոտնային անցումների անվտանգության ապահովման նպատակով։ Երևան քաղաքում ճանապարհային ոստիկանության կողմից որոշվել է Երևանի քաղաքապետարանի հետ համատեղ, որտեղ որ կան դպրոցներ եւ այն վայրերում, որտեղ որ շատ հետիոտներ են անցնում, կառուցենք նման տիպի հետիոտնային անցումներ, որպեսզի ապահովենք մեր քաղաքացիների անվտանգ երթևեկությունը։ Մյուս նորամուծությունն արվել է սեկցիայով լուսացույցների վրա։ Աջ կամ ձախ սեկցիաներ ունեցող լուսացույցները այսուհետ կլինեն լուսավորված։ Սա վարորդի ուշադրությունը եւս մեկ անգամ կենտրոնացնելու միջոց է։ Բարեփոխումները շարունակվում են եւ ճանապարհային ոստիկանությունը անելու է ամեն ինչ անվտանգ ու ապահով երթևեկություն ունենալու համար։